Հայաստանի տնտեսությունն ավելի լավ վիճակում է, քան եղանակն այսօր դրսում, կատակում է Արժույթի միջազգային հիմնադրամի հայաստանյան ներկայացուցչության տնօրենը։ Մեր երկրի մակրոտնտեսական ցուցանիշներից ԱՄՀ-ն գոհ է։ Շատ քիչ երկրներ կան, որ ունեն բարձր տնտեսական աճ, ցածր գնաճ, կառավարելի պետական պարտք եւ կարողացել են կրճատել բյուջեի դեֆիցիտը։ Սակայն գործարարությամբ զբաղվելու համար դեռ խոչընդոտներ կան։ Հիմնադրամին չի գոհացնում հարկերի հավաքագրման մակարդակը։ Պետական բյուջեի եկամուտները ցածր են, ասաց Գիլերմո Տոլոսան։ Իհարկե մեծ առաջընթաց է, որ կառավարությունը հաջորդ տարի նախատեսում է հարկեր հնահարաբերակցությունը բարձրացնել 0.6%-ով, սակայն ստվերը կրճատելու ուղղությամբ դեռ շատ անելիք կա։ 4-ի փոխարեն Հայաստանի համար հիմա արդեն 6%-ից ավելի տնտեսական աճ են կանխատեսում, կամ ոլորտներ, որոնց զարգացման տեմպերը զարմացրել են հիմնադրամին։ Գյուղատնտեսության բնագավառում բավական լավ արդյունքներ կան։ Հանքարդյունաբերության, ծառայությունների ոլորտներում նույնպես ցուցանիշները գոհացուցիչ են։ Ուրախալի է, որ մի քանի տարվա դադարից հետո շինարարությունն է կրկին աճել։ Իհարկե տեմպը դեռևս տպավորիչ չէ, բայց դրական է։ Հաջորդ տարվա համար տնտեսական աճի կանխատեսումներն ավելի համեստ են՝ 4-ից 4.5%։ Գիլերմո Տոլոսայի խոսքով գործոնների մի մասը, որոնք ապահովել են այս տարվա աճը, կայուն չեն։ Հաջորդ տարի եղանակը գյուղատնտեսության համար գուցե այսքան բարեհաճ չլինի։ Հայաստանի զարգացմանը կարող են խոչընդոտել նաև արտաքին բացասական գործոնները։ Հնարավոր է աճը 4%-ից էլ ցածր լինի, բայց չի բացառվում, որ կառավարության իրականացրած բարեփոխումների արդյունքում այն ավելանա։ Գիլերմո Տոլոսան համոզված է, եթե կոռուպցիայի դեմ պայքարը նյութականանա ու վճռական քայլեր արվեն, ապա առաջընթացն անխուսափելի կլինի։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, ԺԱՄԸ լրատվական։